Hanun hor yevort fo yevokuin sirpo. Amen. Կողջունեմ ձեզ սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Մեծ բախքի այս առաջին գիրագին, արդակսման գիրագին գրգին միասնենք։ Աստված Սուրբ Հոգին դա մեզի, որպեսզի այս գիրագի օրվա խորհուրդը լավագույնս հասկանանք։ Այս գիրագնորյա ընթերցումը երկար է, Մաթեոսի ավետարանին 5-րդ գլուխը Լերան կարոզեն արնված Pajin mene. Եվ հոն դեր Հիսուս Քրիստոս օրենքներու մասին գխոսի գրքին. Եթե գուզեք գարտանք 7-17-րդ համարեն, մի գարցեք թե ես եկա օրենքը կամ մարգարեները ավրելու չեկա, ապա կատարելու. Քանզի ճշմարտ ես գսեմ ցեզի, մինչև երկինք ու երկիր անցնին, օրենքեն հովտմը կամ նշանակիրմը պիտի չանցնի, մինչև բոլորն ալ գադարվին։ Ուստի ով որ այս ամենափոքր պատվիրաններեն մեկը ավրե ու մարդուց այդպես սորվեցնե, անիկա ամենափոքր պիտի գոչվի երկինքի թագավորության մեջ, բայց ով որ ընե Եվ սորվեցնե, անիկա մեծ պիտի գոչվի երկինքի թագավորության մեջ։ Քանզի գսեմ ցեզի, եթե ցեր արդարությունը թբիրներուն եւ փարիսեցիներուն արդարութենեն ավելի չլա, փնավ բերի չմտնեք երկինքի թագավորությանը։ Ուրեմն Լերան կարոզը 5 դագարանի Մովսեսի օրենքներուն համահավասարը կսեփվի։ Մաթեոսը հատկապես Լերան կարոզը ասացը ասոր, այսինքն 5-րդ գլուխը գսկսի դեսնելով ժողովուրդը Հիսուս Լերի ելավ եւ երբ նստավ իր աշակերտները քովը կացին իր փերանը փանալով գսորվեցներ անոնց ու գսեր։ Բայց մենք գիտենք, որ դեր Հիսուսի խոսած դեղ լեր չեր, փլուր անգամ չեր, մի քիչ բարձունք էր։ Ժողովրդին վերը եւ հունդը 5 դագարանի օրենքները, Մովսեսի օրենքները կմեկնե եւ ինքը նոր օրենքներ կհաստատե։ Ինքը նոր Մովսեսը։ Մաթեոսը այդ տպավորությունը ցկել գուզե, հետեւաբար իր ավետարանին առաջին մասին ամիջապես Լերան կարոզը զետեղած է։ Լերան կարոզը քրիստոնյայի մը ապրելու չափանիշներ գտնե։ Եվ այս գիրակի արտաքսման գիրակի է։ Թրախտեն մեր նախահայրը, մեր նախահոր եւ նախամոր թրախտեն վրընդվելը կհիշենք։ Եկեցին անոր վրա պետք ուզևոր գետրոնանանք մենք։ Եվ մենք շատ գիտենք, շատ հստակ գիտենք, որ մեր առաջին ծնողները թրախտեն վտարվեցան, արտաքսվեցան Աստծո օրենքները չփրկելու պատճառով։ Հետևաբար մարդուն համար օրենք, աստվածային օրենք միշտ ներկա եղած է, Եվ այդ օրենքներուն երբ որ չեք անսար, այնադեն թրախտեն, Աստծո ներկայութենեն, հանքիստեն կվտարվիք։ Ահա Մովսեսի համար այդպես էր, Հիսուսի համար ալ այսպես է։ Երբ որ դիեզերքը ստեղծվեցավ եւ Աստված իր օրենքներու համաձայն ստեղծեց այդ դիեզերքը, այս դիեզերքը իր դիեզերքը։ Մարդկությունը պետք է ընդունի, որ այս դիեզերքը անդեր չէ, դերմ ունի։ Եվ ամեն ինչ կհնազանդի այդ տիրոջ։ Ինքը գետրոնն է եւ ամեն արարած անոր շուրջը կթարնա։ Իր քոյությունը անգեգարն է, իրեն գբարդի, իստված է հնազանդելու։
Uzelov gam çuzelov iver çu asuzo gam kı gadarvi yev asuzo gam kı orenknerov gıtır sevore imsink. Yev or Movsesi orenkı dıvav İsrail'i juhurtin gartas ait polor harur vatsunu utı orenknere dasnapanyan al neraryal asuzo gome Sabatkamı pohansets. Aysor sav lise ov İsrail. Ku arçevi tri. Gyankı yev mah. Anetskı yev ornutyuna. Öndre. Yes kuzem vor gyankı yev ornutyunu öndres. Bayts yete ays orenkin tem korzelu ıskısız kesi gıspase mahı yev anetskı. Der Hisus nal nuyne kısa. Hedava par voroş kristonyanerim miyamı da par gımı da zen vor. Der Hisus şat tetev orenk nerdı dıvav. Tetev tsus korza. Arans orenki genk çıgan. Hedava par martı mişt orenk nerov hıntirune. Martı asso het hıntir çune. Araçin oren minçe verçin oru. Մարդիկ աստծո հետ խնդիր չունին, մարդիկ աստծո օրենքներուն հետ, աստծո խոսքերուն հետ, անոն սնազանդելու մեջ խնդիր ունին։ Եվ մեր յանքի մեծակույն փորձությունը եւ փորձարությունը ըստ Ալլա աստծո խոսքերուն համագերբիլ ըստ այն մեր յանքի գազմա գերբել։ Հետեւաբար ինչպես որ մարդը աստծո Araçin badviranı merşets ye vıdarvetsal trahten ayn vesal menk mer yerçangutunu gorsunsunenk yev or asuso orenknere zants karnenk kuzenk anonsme pırgıvil bayts çen kırnar pırgıvil anonsme vorodev asuso orenknerne Հետևաբար պետք է մենք ասիգա լավ հասկանալու համար եկեցին գարաչարգե մեզի, որ մեղքի փնությունը, մեղքի ինքնությունը սկսելու եւ զարկանալու ծևերը հասկանալու համար պետք է անդրադառնանք առաջին մեղքին։ Ծնունդոց քրկին մեջ արձանագրված է եւ այդ առաջին մեղքին մեջ են մարդկային փոլոր մեղքերու նախադիպարը դեսնենք եւ հասկնանք անոր փնույթը ինչ է եւ սկսուշանանք ուրեմն ես անսալով եկեցի այս խրադին գուսեմ որ այսօրը մենք դրամատրենք առաջին մեղքին որ մարդուն արդաքսման բաճար դարձավ եթե մական բարդեզին իմ Karosçutyanız ıntatskin, որ sargavakutene ıskısyal ırazem, yev hedo yev or jovurt et zuruçsner unetsazenk. Amen en şat martik ays geden harcumner gartsinen. Yev haytniye vor heta kırk hir nüt mune, yev martik şat hacak çen haskınar te inç bespetke vera pervin, Ծնունդոց գիրքին հատկապես առաջին 11 գլուխներուն պատմվածներուն ասիգա պատմությունն է արձանագրված թե ասիգա փոխաբերաբար պետք է առնենք այլապանություն է ասիգա մետաֆորմն է իրաբես տրախտ սելով դեղմգա իրաբես աթամ եւ եվա սելով ճշմարիտ անցեր եղած են թե ասոնք սիմվոլիկ անուններ են մարդկությունը գճշտեն ստեղծված միակ մարդն է աթամ եւ եվան անգե առաջ աստված չստեղծեց ուրիշ տեսակ մարդիկ մտածող մարդիկ աթամի որդիները միակ մարդկությունն է եւ ինչ է հոստե քրվածները հարցումներ եղած են Ուրեմն ես
այս ժամանակս կուզեմ օգտագործել ինձ ամենեն շատ հարցված այդ հարցումներուն անդրադառնալ եւ պատասխանել թերևս անոնք ծեր հարցումները լա նաեւ ուրեմն առաջին հարցումը սա եղած է ընդհանրապես եթե մը բարդես այսինքն թրախտը այս աշխարհին վրա էր թե ուրիշ աշխարհ մներ որ մարդը մեղքով ինգավ այս աշխարհին պատասխանը այո եւ ոչ է որովհետեւ անգում մը գա հստակ է անգում մը գա եւ մարդը թրախտեն գինա որոշ մարդիկ եւ որ մարդը թրախտեն վդարված ադեն աստված գաշի է մորթե հակուստ կհակվեցնե մեր մերգացած մարդուն Անիկա կսեն խորհրդանիշն է հոգիներու մարմնացման այսինքն մենք գինանք եւ որ ծնենք այս աշխարհին եւ աստված մեզ մորթ կուտա այս մարմինը կուտա որպես այս աշխարհի մեջ ապրինք այս աշխարհի մեջ ակսորված մնանք սակայն ընդհանրապես եկեցու ավանդության մեջ եթե մի բարդեսը Եվ ալ ավելի մարդուն այդ առաջին վիճակը այս աշխարհին մեջ տեսնված է։ Այսինքն այո, այս աշխարհի մեջ է մեջ պետք է մենք առնենք Մեսոպոտամիայի դեղմը, ընդարձակ դեղմը, քեդերու մեջ դեղմը պետք է նկատենք։ Սակայն այսօր առարգողներ ալ եղած են, որովհետև այս աշխարհակրությունը այսօր մենք չենք տեսներ եւ ասոր սիմվոլիկ ըլլալու զորավոր նշաններ ունի զորնակ ծննդոց երկրորդ գլուխ 10-րդ համարին գսե որ եւ բարդեզը չրելու համար եթե մեն քետ մը գելլեր եւ անգե 4 ջուխերու գփաշնվեր մեգուն անունը պիսոներ եւ այս կշարունակե բայց այդ մեծ քեդին անունը չսեր անուններ գսը անգե փաշնված 4 քեդերու համար որոշ մարդիկ ասացան որ ասիգա եթե մական բարդեսը մարդուն սիրտն է 4 երակները այս 4 քեդերն են որ մարդու սիրտեն գելը այդ մեծ քեդը մարդուն սիրտն է հետավապար թրախտը մարդուն սիրտն է քեցիկ մեկնաբանություն այլապանական երբով եւ որ այսպես կմոդենակ հետավապար մենք չենք կրնար ճշգրիտ երբով իմանալ թե թրախտը այս աշխարհին մեջ էր որովհետեւ երբ որ մարդը վդարվեցավ հրեղեն սուրը քերոպեները եւ հրեշտակները բահբանեցին գենաց ծարը տակավին այդ գենաց ծարը կգենա եթե կգենա այս աշխարհին մեջը կգրնանք հասնի այսօր այդ դեղ թե արդեն անիկա դարբեր մտնոլորտ մնա դարբեր տարածություն մնա ավելի հասկանալի փարով dimension մնա դարբեր տարածություն մնա որ գալերի այս աշխարհին մեջը լա բայց չես կրնար մտնել այսինքն այս աշխարհը մենք կփաշնենք շատ ուրիշ արարածներու հետ որ կարող չենք մենք անոնց աշխարհը մտնել անոնք մեր աշխարհը մտնեն այլևս ասիգա ինչպես ասենք ներգա քիդության գոմեալ կուսումնասրվի այսպես պարալել սուկահեր դիեզերկներու ուսուցումներ քուանտումի այդ դարօրինակ հարաբերությունները ուրեմն այս պատմության դարբեր աչքերով մեզի դիտելու գհրավիրը ուրեմն եթե մի բարդեսի այս աշխարհին մեջ է թե ոչ դիշպահ տապար չեն կնար ըսել որովհետև թեր ու թեմ գարձիկներ եղեր են այսինքն
yege su hayrere hingda garanin usuna siro hırya rabbinleri ays uutyam tarper garzikner unin. Uremın uriş hartsun mu parin yev çarı kitnalu zarı vor dıngıvatsa yetemi bardesin meç meçtegi yev astvats arkilatsa yete vınasagare martun yete gırnar martu trahten vırındırvelu ye mahvan bacarılal inçu astvats dıngets ait zarı toh çıdınger uremın yev vor çıdınger menk խնդիր չէին կունենար գենաց ծարը դնգեց այդ գենաց ծարեն ուդեին հավիդյանս պիտի ապրեին փարին եւ չարկիտնալու ծարն ալպիտի չլար եւ մարդը շատլավ պիտի ապրեր ուրեմն ինչու համար աստված այս ծարը դնգելով մարդը փորձության ենթարկեց եւ հավանաբար գիտեր որ մարդին կստեղծեց իր հետաքրքիր փնավորությամբ պիտի երթա եւ պիտի ուտե։ Ուրեմն նախ եւ առաջ այս հարցումին պատասխան տալու համար մարդու ստեղծագործության մասին պետք է խոսենք։ Աստված ամեն ինչ կստեղծա։ Կստեղծա։ Անգենտան արարգաները, դարերը, փնության դարերը, հետո պույսերը, պուսական աշխարը, հետո անասունները, ամեն տեսակ, և հետո գսեր, որ մեր նմանությամբ և բատկերով մարդը ստեղծենք, և մարդը կստեղծա։ Ինչու համար մարդը կստեղծա։ Եթե աշխարեն մարդը հանեք, շատ քերեցիկ տեղ մնա։ Մենք կորոնային կփարգանանք, բայց մարդը ուրիշ վիրուս ունի այս աշխարհի վրա, շատ հստակ է։ Մենք կփճացնենք այս մոլորակը։ Հետևաբար, ինչու համար Աստված այսպես վտանգավոր վիրուս ստեղծեց մարդ սելով։ Կամ գրնար չստեղծել մարդը, որ մեղք չկարողանար կործել։ Չմեղանչելու կարողությամբ կրնար ստեղծել մարդու, ինչու չրավ։ Ուրեմն եկեք Աստծո անգյունեն նայենք։ Աստված առարիչն է, ստեղծագործն է, քիտնական, մեծագույն միտք և մեծագույն արվեստագետ։ Ստեղծած է այդ բոլորը, բայց և այնպես մարմինի մեջ դագավին իր կատարելակործումը չէ ստեղծած։ Կատարյալ էակը այն էակն է, որ ասատ կամք ունենա։ Ռոբոտ չէ։ Աստված արդեն ստեղծեց մեղ կործելու ուժ չունեցող անասուններ, փույսեր։ Անոնք մեղ չեն գրնար կործել։ Ինչ որ թրված է իրենց սահմաններուն մեջ, իրենց ձիներուն մեջ, գենետիկային մեջ, այդ կգատարեն։ Հետևաբար անմեղ են բոլոր անասունները։ Մեզյալ այդպես կրնար ստեղծել, բայց մենք կդառնանք անասնական աշխարհի մեկ մասը։ Աստված ուզեց քերազանցել ինքսին։ Քերազանցելու համար քերազանց մեթոդ մը կործացեց։ Մարդուն մարմին մը ստեղծեց հողեն անասնական, բայց փամ մը ըրավ ավելորդ, անոր ռնքերեն իր շունչ պրչեց։ Եվ մարդը աստվածային արարածի վերածվեցավ։ Այսինքն աստուծո միտքը, աստուծո գիտակցությունը, աստուծո կյանքը, իր մեջը բարունակելու կարողությունը ունեցող ազատ արարած ստեղծեց։ Այս իր քուլուխ գործոցն էր։ Աթամ և Եվան այսպես էին։
Gadaryalein yev anmegein. Mesme aisyergu darperutyunu unein. Anmegein hedavapar anmahein. Menk te megavorenk yev te gmernenk. Mahkanatsuyenk. Uremen Atam yev Yevan yev menk aşkar gukank. İnşpes John Locke gizse tabula rasa barap mitkerov. Yev mez potansiyel nerov, mez garotun nerov, ner ujerov. Anuk petke patsvin, petke pıtıtin. İnşpes zahikner gı patsvin, yev hedo buduğu gı verasvin. Mer meçi garotun nere, petke aitpes sarkanan. Yev yete ardakin baymanner, Tülçi dar, menk nerkin mer garutunları çenk gırnar zarkatsınlar. Mozart'ı amar gısen, o hink daregan erarten senfoniler, konçertenler gıhoriner. İnçu, borodev hayrı yerajişter, yev irençtunu taşnak gar. Yete leran vıra küyü meçtsınlar, yev ir hayrı hovi vıllar, inknal Miyan duduk bir de nüvaker. Ya bir de sen vur şatla duduk nüvako hovi mı gal leran kaka tankan. Hede vapar nuyn dağantı bir de unenar pay son biri çıpats ver. Uremın asfaz martı ir numanutyamp azat araraz lalov istezets pay anor dıvav mezanalu hasunanalu proses mi? İnk zink bir de pastel martı. İnkı bide ındırer ir cagadakire. İr inknutyunu, ir yertalikte inkı bide voroşer. Yev asfaz usets vor, ir nımanı o martutsumov, mez ındanik mı gazme. Aysinkin haytnutyan kirkin meç, verçavurutyan mer gartatsaz ait badgeri, ait anhun anhamar, cermakner hakats, mez pasmutyunu, vor asfaz gıkoven, Gıbaşten, yev yerknayın yeru sağemi meçnen, yev pırgıvaz neren, poloru asfaz göçen hayr, yev asfaz polorin luysne, asfaz ait yeraz et. Uremun ındanik mı gazmel? Pais azat martosme, pagatsiyal ındanik mı? Sirel, yev sirvil ındroğner. Heta vapar asfaz uzets, vor ais mart araratsı, Zink ındrel kitna, sorvi. İnkı voroşe vor, yes petke asso het ıllam. Asso hramanları gadarem, asso diye zerkin meç yerçanik ıllam. Yev im yerçangutunuz anor, hosgerun hınazan telu meçe. Uremın, araçın martun arçevı hasunanalu proses mı gar? Pul mı gar? Ait pulen betke ıntanar. Lav, Menk mer azadutunu inçpes kırnan korzatsev. Yev or ındrank nergan. Yete ındrank ner çıgan, nunis menk azadullank çen kırnar ait azadutunu korzatsenk. Pandime çıtırvats martik gazada irenç azadutenen gızırgıvin azada zırgıvats anskı tarna. İnçbes hutsi mes şıkıtınız. Gam boroş daraz mı yev inke polor paneri çıgırnarın el. Uzazı çıgırnar aitselel. Uzazı deri çıgırnar yertal. İr uzaz jamanagin. İr uzazin mes çıgırnar abril. Uni ait garı utiyonları payç miçavayrı tülçi dar. Hede vapar azad utiyonu guze ındırank. Hede vapar asfaz istezets parı, parin yev çarı kitnalu zarı, genat zarı, yev sabur genat zaren gerek, aske mi udek. Yete udek, bidi mernik. Martik hramanı lav haskıtsan art yok. Kanivor martı anmaher merel inç selekider, Ayo havana park eder, vurudu pulseri yav anasunları gümerneyin. Yete trahtı ay saçların meçer.
Այսին եթե այս աշխարհին մեջ է, այս աշխարհը դինոզորներու աշխարհն է, այս աշխարհը կազաններու աշխարհն է, այս աշխարհը թռչուններու եւ թիթեռներու եւ ծաղիկներու աշխարհն է, բոլոր ծնողները կմեռնեն։ Հետևաբար իրենք մեռնել ինչ է պետք իմանային, որպես հրամանը կատարվի, ուրեմն հիմա այս ծարի շնորհիվ երկու ընտրանք ունի։ Այդ ծարեն ուդել կամ չուդել։ Ուդելով աստուծո պիտի ապստամբեն, չուդելով աստուծո պիտի հնազանդին, պիտի ապրին, անմեղ լալով իրենց կյանքը պիտի շարունակվի։ Որ մեկը պիտի ընտրեն։ Ուրեմն այս բարին ու չարը գտնելու ծարը մեծ ծառայություն կնե առաջին մարդուն, այսինքն թրսևորելու, թե իրենց կամքը ինչ է։ Աստված իր կամքը հայտնեց և գուզե, որ մենք հալ մեր կամքը հայտնենք իր հրամաններու նկատմամբ։ Անուր համար Աստված հրամանը գուտա, աներևույթ կդառնա։ Ուրեմն Աթամ և Եվան Աստված չեն տեսներ, շարունակ։ Պետք է ազատ զգան, որովհետև Աստծո ներկայության կաշկանդված պիտի լինեն։ Եվ այդ միջոցին սատանան գուքա։ Ուրեմն ծառը ինչու համար փստուց Աստված, որովհետև մեր ազատությունը կորձազելու համար ընդրության պետք ունեինք և ամենեն անվնաս ընդրանքներ Աստծո համար այս ծառը ստեղծել։ Բայց անունը հայտնի է, որ մեզի գուզե մտածել տալ, ինչու անունը բարին և չարը գիտնալու ծառն է։ Շատ իմանալի պիտի դառնար, չարը գիտնալու ծառը ուղար զորրանակ։ Հա, այնադեն չար է, ասիկա այս ճարը, այս ծառը անուր համար Աստված արգիտեց։ Բայց չէ, ծառին անունը միայն չարի ծառ չէ, բարին և չարը գիտնալու ծառն է։ Ուրեմն գիտակցության վերաբերյալ ծառն է։ Եվ այս դիալեկտիկ մտքի աշխատանքն է, որովհետև մարդուն միտքը աշխատելու կսկսի զույգերով, հագասություններով, չես կրնար լույսի մասին իմանալ, առանց խավարը գիտնալու, առանց խավարը գիտնալու լույսի մասին, ջերմակը սևով, դակը բաղով կրնաս հասկնալ, հետևաբար բարին և չարը կրնաս հասկնալ այդ հագասության մեջ, այդ հագարագության մեջ։ Մարդուն միտքը այսպես կաշխատի, հետևաբար մարդուն ինչ որ ասես, ամիջապես միտքը անոր հագարակն ալ կմտածի։ Եվ շարունակ մենք այդ մեր մտքի աշխատանքի զոհը կդառնանք։ Փամը չենք ուզեր մտածել, բայց կմտածենք և ասկե կասկածներ հարաճ գուքը։ Ուրեմն բարին և չարը գիտնալու ծառն ալ, քանի որ Աստված դնգած է, եթե մի բարդեզին մեջ դնգած է, շատ դժվար չէ հետևցնել, որ անիգայալ մարդուն համար էր։ Ժամանակ մը պիտի կար, Աստված պիտի լսեր, գրնակ ուտե։ Բայց ժամանակեն առաջ ոչ։ Մենք ալ մեր զավակներու գրթության այդպես չենք վարվիր։ Որոշ հարցերը մենք կարգիլենք, ժամանակեն առաջ չլար։ Այսինքն մարդ արարածը 12-13 տարեկանին արփունքի գասնի գրնա ամուսնանալ, 15 տարեկանին ալ գրնա հայր մայր թարնալ, բայց չեն կարդուներ, կսենք որ չես գրնար, ամուսնանալու հարմար չես։ Ուրեմն մենք գրնանք անմիջապես դպրոց կացած ադենը, արդեն նաև համալսարան երտալ, մեզի գսեն, որ չես գրնար, համալսարանը հոն է, շիտակ է, բայց թուն պետք է նախ նախագրդարանեն սկսիս։ Հետևաբար Աստված նախագրդարանը ցույց տվավ Աթամ և Եվային և ասավ, որ այս ծառը ուտելու ժամանակը ձեզ համար հարմար չէ,
Burada fima yete udek gümmernik. Gümmert sinet sesle. Martı jamanagin yentaga araratsmına. Uremın aistzarı oktagarer ye martu mıdazela gerbı voroş magartagi bir de hastsın her. Pats martı ait magartagin avili ganuh mıdav işetsek yev or meh korzets astvats sav ir surp yerotutyan meç martı parin yev çarı kitnalu zaren udelov mezme megumbes tartsav. Aysingen hasunatsav. Pats ait hasunnalı jamanagen araçer. Menk xamı gıxağayım, terevustu kal gıxağayık. Yev or karunu kar, yev bardesin zayıkner gı panar, pats pana, patsvele araç gogongıllar. Varteri zorunak, gı panayın. Yev ir jamanagen araç toh patsvi. Yev gı patsveyin xeyç varteri. Pats meg or hazev gı timanayın, gı çornayın. Orada jamanagen araç zoro patsvetsav. Uremın martı parin uçarı kitnalu zaren astutso oknutyamp, ornutyamp yev usus çutyamp çigerav. Sadanayı araç nortutyamp, abustamputyamp gerav. Astutso zrakirner vor martı parin uçarı kitna. Pats abustampelovça. Pats evaymbes abustampelov martı ındrets yev anor hedevankneri kaşets. Yev asvasısa vorkani vortun garç campan uzetsir ındrel iraganutyan meç ammenen heru ammenen tijvar campan ındretsir. Yema tijvar bidi sorvis. Parin yev çarı aynkan tijvar bidi sorvis vor. İnçe parin inçe çağrı. Anur ama ben mer polor genki gıdar abim ki. Ayet pes çün. Araçın mehki astetsutyunu mer vura hosse vur men baytzar çenk desner. Parin yev çağrı. Nunis ammenen surp martik. Nunis ammenen helatsi martik. Gışpoten. Parin çari beskerevi mesi. Çağrı parin beskerevi. Gışpoten ki. Nor pariner, nor çarer, gısteğitsenk mer mitkin meç. Martı mişt hıntir uni parin u çarı zana zanelu paruyagan hıntiri. Nergayis ait gabrink ben çe. Miyaseragan haraperutunları pariyen te çaren. Martus mitki bıgdor atse. Hıstak çe. Tramagan ayskan kapitalizmi yev milyardavor martots aspes anoti mnalı yev pınakçutyan miayn 1% aşkari harustutyunnerun gesen avelin diranalı şidage jişte çare pariye gışpotenk menk gışpotenk vorovedev mehke mezi şuvara gışvara gışvara etsine mer havasara gışrutunu gavre foroda men par parin yev çarı sorvat senk abustamputyamp yev abustamputyamp da gavin sorvil kusenk yev ais har gavte mets tış bahtutunerun batçar gıtarna Պետք է մենք աստուծմե սորվինք, ինչ է պարին, ինչ է չարը, ինչ է լավը, ինչ է օգտակարը, աստուծմե պետք է սորվինք. Բողոսարակյալ գսը ամեն ինչ գրնամն է, բայց ամեն ինչ շինիչ չէ. Ես ամեն ինչ գրնամն է, բայց ես ոչ մեկ պանին կերին բիդի չլամ. Ուրեմն պուժվելու ճամպան, Աստծո խոսքերուն հնազանդելով գուկա։ Աստծո խոսքին եւ որ պիտի հնազանդես, Աստծո բարին
kuparit asso çare kuçarit bidilla. Yev aytpes biditi des yankıt uişneri aşkarı tepkeri yev temkeri aytpes bidi çapes. Asso çapan işo bidi çapes. Ays hastat kedine. Yev or aske turs gelles aynaden hıntir gunenas. Sadanan o ve hos Batmutyun'a yerpek sadana parı çıkor zazer. Otsu kısa. Otsu guka yev zruyci gımıtne. Anasunu yev martı zruyci gımıtne. Yev asiga mezi çuç guda vor. Mer normal hara perutyunneru kitsin metçe, menk anasunneru etçen hosir. Ուրեմն այս օծը կամ մերկիցած օթը օծը չեր եւ իրաբես հետո գանիցվի եւ ոդկեր գործունցն է որոշ մարդիկ ասեն որ օծի դեսակ մներ ռեպտիլյան մներ այդ առաջինը որ գզուրուցեր այսինքն խելք ունեցող մտածող ազատ կամք ունեցող բայց աստուծո հագարագող փորձիչը փորձողներ ուրեմն այս գրնա ըլլալ բայց օծը նաև եթե մենք այս պատմությունը Աթամ Եվայի պատմությունը այլաբանական կերպով պիտի կարդանք փնաստն է փնաստը մեր մեջ գարտնա օծի պես Եվ կսկսի զրուցելու մեզ, կհամոզե մեզ, մարմինի պահանջները, պապակները, գիրքերը, ծանգությունները, խանդը, այնքան զորավոր գրնա ըլլալ, որ միտքը գրնա շեղացնել, մարդուն կամքը գրնա հերուրել, և մարդը ուզած չուզած գրնա այդ փնաստին, հնազանդիլ ոչ թե մտքի ցայնին այլ փնաստին եւ փնաստը ինչպես կհամոզե մեզի թրախտեն ավելի քեիցի թրախտ մծուց տալով հիմա տուն անհանգիստես եթե իմ ուսածս ընես հիմակվան վիճակետ ավելի լավ պիտոլաս հիմա Այո թրախտին մեջ ես փոլոր թրախտ աստված ես դվավ, փոլոր ծարերը դվավ, բայց այդ ծարը խնայեց, ինչու, որովդև գնախանցի, որովդև գիտե, որ եթե ուտեք աստծո պես պիտուլակ, համահավասար պիտուլակ, զորավոր պիտուլակ, մտածե, աստծո պես քու ուզածդ պիտունես, ազատությանդ կակատնակետին պիտասնես, քու ուզածդ ընելով, բայց իրականության մեջ իր ուզածը փնաստին ուզածն է եւ մեղքի մեծակույն պատճառներն մեկը այդ փնաստն է Հակոբոս Հարակյալը գսա որ երբ որ մեկը փորձության մեջ գինա ոչ ոք չսե որ աստված ինձ փորձեց աստված մեզ կփորձի աստված ոչ մեկուն չարով կփորձը ոչալ ինքը կփորձվի ամեն մարդ իր գիրքերեն մղվելով մեղքը կործը իր գիրքերեն եւ ցանկություններեն եւ ցանկությունի վերջում մեղքը ծնի ուրեմն մենք մեր փոլոր մեղքերուն եւ որ գնայինք մեր փնաստին շատ ուշադիր դիտենք մեր մարմնի փնաստներուն որովհետեւ մեր մարմնի փնաստները մարմնական փնաստները հետսեդե կարնե մդային գերբար եւ մեր ինքնության եւ նկարակրի մեկ մասը գտարնա եւ մենք շատ դժվարավ գփրկվինք անոնցմե գգաղապարեմես մեր փնաստները իստված են գրթելու որովհետեւ անոնցումով մենք գտարնանք անասնական աշխարի մեկ մասը եւ մարդը ավելի բարձր արարածմն է անասնական աշխարեն փոլորը մարդուն հնազանդելու իստված է
Pats voçmayan ardakin anasunları kazanları pats martun meçi anasunnal martun bir de hınazanti. Aysınkın im garutun neriz, im energiya neriz, im ujeriz, im sangutun neriz, girkeriz, polor şat pariyen, insi uşkudan, aprelu dentkudan, aprelu urahutyungudan, gırnam istezak korcel. Uremın ait poloru im oknagan nersen, payt yete yestirabedem anons. Եվ անոր համար մեծ բախքը ծոմապահությունը ամեն դեսակետով մարմնական, մտական եւ հոգեկան ծոմապահությունը մեր փրկությունը գլա։ Զսպելու գսկսինք մենք մեր ցանկությունը։ Ուրեմն Աթամ եւ Եվան, եթե իրենց ցանկությունը կարողանային գեցնել, ուրեմն գրնային ըսել այդ փնաստին, այո, կուցայնը լսեցի, բայց նաև ասոցայնը ես կլսեմ, ես կնդրեմ իմ արարիչիս ցայնը, կու ըսածըտ աչկիս շատ կարևոր, շատ կեիցի կտվի։ Ուրեմն մարդը բդուղ արկիլված բդու ու դելու ատեն երկու բան ուներ, իր աչքերը եւ իր ականջները։ Իր ականջներուն մեջ Աստուծո հրամանը գար՝ մի ուտեք, եթե ուտեք կմեռնեք, ձեր հավիտենական կյանքը կորցնեք եւ թրախտեն կվտարվեք։ Իսկ իր աչքերուն առջև քերեցիկ բդու գար՝ քրավիչ իմաստուն դարձնելու համար շատ լավ։ Որ մեկը պիտի լսե։ Անոր համար Հիսուսավ երանի, անոնց որ առանց տեսնելու կհավատան։ Հավատ կլսելով կուկա կսե բողոս հարակյալը։ Եվ լսել Աստուծո խոսքեն։ Աստուծո խոսքը մեր ականջներուն մեջ պիտի ըլլա և մեր հավատքը պիտի հիմնենք ոչ թե մեր տեսածներու վրա, այլ մեր Աստուծո լսածներու վրա։ Aynadan çenk şu varır. Aşkari keskutunları unin uri şeki atma. Anun mezi miyayn ait bahu hacükner gıhramsnen. Anun yedeven kalikner miyayn asuzo hoskı, asuzo imastutunu mezi tsuçskuta. Ով չգիտեր, որ սուտ խոսելը շատ հաճելի, շատ շահապեր բանն է։ Փոքր սուտ մը կխոսես, մեծ սուտ մը կխոսես, կորձդ կկարկատրե։ Բոլոր քողերը գիտեն, որ քողնալը շատ ավոր, շատ հաճելի բանն է։ Չեք աշխատիր, մարդունդասը դարվա աշխատանքին մեկ բահուց ցեր կտնեք եւ գվայելեք։ Մեր դեսածները այսպես են, շատ հաճելի է, ինչու համար մենք այսքան շատ ֆիլմներ, մուվիներ գտնենք և ամենուն մեջ տասնյակներով, երբեմն հարյուրներով մարդ կմերցվի։ Եվ մենք աղավոր կնստինք, մեր խմիչքը կխմենք, մեկ կողմենալ կտեսնենք, թե մարդ մարդը ինչպես կմերցնե, շատ հաճելի է, մերցվող եթե թուն չես, եթե քո սիրելիդ չէ։ Պատերազմի խաղերը, որքան հաճելի է մարդուն, մեր աչկերուն։ Բայց այդ պատերազմին մեջ մերնողներուն զավակները, գիները, մայրերը, անոնց աղաչանքը լսեք ականջով, այնադեն կհասկնակ, որ ձեր աչկերը անիծյալ են, որովհետև մեղքը հաճելի կտեսնեն։ Մենք հետևաբար սիրելիներ, օծը, սադանան, շատ հերուները պիտի չփնտրենք մեր ներսեն գուկա, մեր սխալ քիտություններն են և մեր աչքի խապկանքներն են, իլյուզիոններն են, որ մեզի մեղքը հաճելի ցույց կտա, հերու պիտի գնանք անոնցում է։ Ուրեմն այս գետին մեջ
բդուղի վերապերյալ եգեսվո հայրերու մեջ կա որոշ մեկնությունալ ասիկայալ, այսինքն պետք է իմանակ։ Առաջին մեղկը որոշ հայրեր կնդունին որպես սերային հարաբերություն։ Այսինքն բդուղը սերային հարաբերությունն է։ Այսինքն բարդեզին մեջտեղ եղածը սերային անդամներն են եւ այդ անդամներու անժամանակ գործազությունն է, որովհետեւ շատ վստակ է անմեղ են եւ հետո մեղքեն հետո իրենց մերգլալը կասկնան եւ իրենց սերային կողմերը դերևներով գծածկեն եւ աստված կանչածատենը գվախնան, կամչնան աստուծմը։ Ուրեմն ինչ եղավ։ Սերային արփունքի հասան եւ այս մեղքը կորզեցին։ Հարգավ արարգությունը շատ հստակ է, բայց աստվածը ստեղծեց մարդը արու եւ էկ եւ սերային հարաբերությունն ալ աստուծո համար մեղք չէ։ Ուրեմն ինչու համար մեղքը սերային հարաբերությունն ալ, բայց որոշ մարդիկ մտածած են այս ուղությամբ պատմության ընթացքին, որովհետեւ քանի որ այլապանական մեկնաբանության շատ բաց պատմություն է ասիկա, ուրեմն որոշ մարդիկն ալ էզոտերիկ մոտեցումներ եւ հատկապես այդ գնոստիկական մոտեցումներ, որ մարմինը գար համարեին, այսպես մեկնություններու ալ ճամփա բացածը այլապանական երբով նաեւ մարդուն հասունալու իր մեծանալու դարիքներուն իր ամեղությունը գործունցնելու ժամանակն է։ Իրապես մարդը սերային արարածի կվերածվի մանգութենեն այդ ամեղութեն ընկելը, այդ սերականությունը իր ամբողջ էությունը կկրավե։ Դեր Հիսուս աշխարհի վերջավորության մասին հետաքրքրական սավ, նոյի օրերում պես պիտուլա, մարդիկ պիտի ամուսնանան, ամուսին մի դարնեն, գիմ մի դարնեն, ամուսին մի դիերտան, մինչև որ չիր հեղեղը եկավ, չի մացան, նույնը պիտուլա աշխարհի վերջավորության։ Այսինքն մարդ միշտ սերականության հետ խնդիր ունեցած է, որովհետև հոգեպաննա օրեն մենք ամեն 4-5 վարյան եմ սերային փամը կմտածենք, անպայման գոշտ արումով չէ, բայց մեր երևակայությունը հակառակ սերի ուղյալ մենք կծևավորենք։ Այսպեսով որոշ հայրեր գուսեն դեսնել այս պատմության մեջ մարդուն արփունքի հասնելու, սերական արարած դառնալու եւ անոր փերած մեղքերը սխալ հասունանալու հանքրվան մլալով դեսերեն այսպիսի մեկնություններ ալ կան։ Այսքան շատ են հարցումները, որ այս ուղությամբ, այսինքն եթե աստված գիտե, որ ասունք մեղ պիտի կորզեն, ինչու համար ձարը դնգեցոն, այսինքն աստված գիտեր արդյոք, որ Աթամ եւ Եվան մեղ պիտի կորզեն, գիտնալով այդ ձարը դնգեց եւ գիտնալով այսքան մարդոց թշպախտության պատճառ դարձավ, ինչու չարգելեց, եթե գիտեր։ Աստուծո նախագիտության, նախադեսության կարողությունը մենք չենք գնար հարցակներ։ Աստված ամեն ինչ գիտե, ըլլալու կամ չըլլալու վերաբերյալ։ Աստուծո հերավորությունը բոլոր ժամանակներում նույն է, մեզ համար ժամանակը քիծի վրա կընթանա, շոկեգարքի պես, եւ որ գայանեմը ելավ, ուրիշ գայան գերտա, այլևս այդ գայանը յետև մնաց, յետ չգրնար դառնալ։ Հետևաբար մենք ալ 2020 թվականին յետ չենք գրնար դառնալ, չենք գրնար Քրիստոսի ծնած ժամանակին դառնալ, չենք գրնար 2000 տարի հետո ինչ պիտի լա անոր երթալ, այս պահը գրնանք ապրիլ, մեկ քիծի վրա կշարժինք,
Ասուզամար այդ քիծը քիծը շրջանն է։ Եվ ասվածալ կետրոնը գտնվի։ Այդ շրջանին։ Եվ բոլոր քիծերը, բոլոր գետերը այդ քիծին վրա ժամանակի հերավոր հավասար հերավորության վրա է։ Հետևաբար ասված այս վարգյանը ինչպես որ գտեսնե բոլոր մանրամասնությամբ նույնպես կտեսնե Քրիստոսի ծնած ժամանակը բոլոր մանրամասնության Մովսեսի այն օրը որ գարմիր ծովը ճեղքեց բոլոր մանրամասնության Աստուծո համար Տակավին Փարավոնը Գաբրի Տակավին Աթամ եւ Եվան եւ անգե առաջվան բոլոր ժամանակները Աստուծո արչեւ փացան Մեզմե հերոքալիկ բոլոր ժամանակներն ապացեն, Աստված բոլոր գարերիությունները գիտե։ Ինչ որ Աստված փամը իմանալ գուսե գիմանա։ Դավապար Աթամ եւ Եվային այս բդուը պիտի ուտեն, պիտի չուտեն, անիկա եթե իմանալ ուզած է Աստված, անպայման գիտեր։ Բայց որոշ մարդիկ եւ փիլիսոփաներ Աստված զասված գտադաբարդեն իր կարողություններով այսինքն այո աստված գրնա ամեն ինչ գտնալ բայց աստված գրնա ընդրել չգտնալ այդպես չէ ինչպես որ աստված ընդրեց մարմին առնել մարդուլալ մանուգլալ այդ մանգան անքիդությունը վայելել որովհետև աստուծո համար գտնալը խնդիր չէ Աստուծո համար կարևորը չգիտնալն է։ Եվ մենք ասիգա գիտենք աստվածաշունչ չեն։ Օրինակ մեր անցյալի վերաբերյալ աստված գսե որ պիտի մորնամ։ Քո բոլոր մեղքերդ չեղածի պես պիտի լա։ Պիտի սրբեմ։ Պիտի չնայեմ այդ կողմերը։ Ուրեմն կարելի է որ աստված աբակային ալ չնայի։ Հիմա փիլիսոփաներուն եթե հարցնեք Աստված թավլու չգրնար խաղալ։ Չգրնար շահմատ խաղալ։ Ինչու՞։ Է, որովհետև ամեն ինչ գիտե։ Եվ որ նարդը գիտեն է դա Աստված գիտե որ ինչ պիտի կա, ան նետելը առաջ գիտե թե ինչ պիտի կա, չգրնար այդ խաղը խաղալ։ Բայց շատ դավալ ամեն ինչ գրնա անել Աստված։ Աստված գրնա ընդրել չիմանալ։ Աստված գսե պիտի չտեսնեմ, պիտի չնայեմ։ Ինչպես մեզ աչք տված է, գլուխ տված է, մենք մեր չուզածը չտեսնելու համար մեր աչքը կկոցենք, մեր ականջները կթխմենք, մեր գլուխը կդարձնենք։ Հետևաբար մենք Աստուծո ցերքեն չենք կնարարնել չգիտնալու կարողությունը նաև։ Հետևաբար Աստված կարելի է ընդրե չգիտնալ Աթամ եւ Եվան ինչ պիտի ընե եւ թիդե ինքը Աստուծո հաճույքն է նաեւ այդ մեծնալու process-ը մենք ալ այդ հունդեն սերմեն փույս մը գդնգենք ամեն օր գճրենք եւ գսրենք մեծնալը դեսնալ կարելի է չորնա բայց մեծնալը դեսնենք ծայիկ փանալը դեսնենք բդու դալը դեսնենք Ես երբեմն գսեմ որ ասենք որ Աստուծո կարողությունը ունես այսպես կնես մեկ վարգանեն կգտարվի եւ մանուկ մը ունեցար եւ շատ գուզես որ անիգա պրոֆեսորուլա ֆիզիկոսուլա այսպես կնես նե բիդուլա գուզես գուզես որ այսպես կնես եւ թիմացդ այդպես հասուն մարդ մը լա արդեն ամեն ինչ գիտնա եւ չէ Թունգուզես բոլոր այդ դժվարություններուն համացան մեծնել այդ մանուկը։ Անոր հետ մեծնալ։ Անոր քայլերուն հետևիր։ Հետևաբար սիրելիներ Աստված մեզ հետ քալել ընդրած է։ Սոմոն իմաստնու քրկերուն մեջ դեղ մը գսե որ Աստուծո հաճույքը մարդուց որդիներուն հետ է։ Եվ որ մարդը շատ կմեղանչի նույն չրհեղեն առաջ ասված գսե որ իմ հոգիս
ավելի շատ պիտի չփնագի մարդոց մեջ։ Աստծո շունչը մեր մեջն է, Աստված կփնագի եւ հաճույք կառնի մեր մարդկային յանքեն։ Մեր դարաբանքները ներքեն ներս են գտտե, մեզի կմխիտարե։ Հետևաբար առաջին մեղքի պատմությունը գսե, որ մեղք գործելով Աստված իր հույսը չգտրեց մարդոց մեջ, անոնց համար աբակա պատրաստեց։ Ինչպես պիտի փրկի այդ մեղքեն ծրագրեց։ Այնպես որ սիրելիներ, առաջին մեղքը մեզի արդակցվելու պատճառ դարձավ, այսօր էլ մեր մեղքերը Աստծո հրամանները, որ չեն կատարել, մեր ուրախությունը, մեր երջանկությունը, մեր զվարճությունը, մեր խաղաղությունը կխանգարեն։ Ան որ գուսե ավելի հաճո յանք մը ապրիլ, իստված է մարդուն այդ առաջին մեղ կլավ ուսումնասիրել և ոնդեղ դեսնել իր բոլոր ցախողանքներու և թշպախտություններու արմատները։ Անոր համար առաջին մեղ կսենք մենք, օրիգինալ մեղ, այսինքն բոլոր մեղքերու աղբյուրը և մեզի դալիք շատ հասար ունի։ Այո, ուրիշ հարցումներ ալ կան, ոստե ես նոտ արած եմ, անոնց մասին ալ կարելի է խոսել, բայց չափեն ավելի գերգարի իմ քարոզս, այնքան ալ չեմ ուզեր ձեզ սպաղեցնել, քիչ մնա թուք ուսումնասիրեցեք, կարդացեք այս ուղությամբ և զարգացուցեք թուք ձեզը։ Աստված մեղքեն հերու բահ է մեզը, իր խոսքերը իմաստությամբ լեցնել մեր ականջները, պետ եղած պահուն այդ խոսքերը մենք լսենք, մեր աչքերուն չվստահինք, այլ մեր ականջներուն, մեր լսածներուն վստահինք և հավատքով քանենք մեր կյանքի մնացած օրերը, դեր օրն է, ձեր բոլորը, ամեն։